Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալենք Նազենի Ղարիբյանին, արվեստաբան հրաապարակախոս։ Շնորհակալ ենք Տիկին Ղարիբյան այս հնարավորության համար։ Ինարակ Լույս ետեսել Տիգրան Հայրապետյանի գիրքը, այս հաստափոր հատորը, որը ցուկ է կազմել։ Որ հրապարակել են New Meg-ը։ Ինչու է արդիական։ Ես Տիգրանին կարդացել եմ համասարանում սովորելու տարիներին, շատ լավ հիշում եմ ազգում էին կարդում, ելի ուրիշ թերթերում էին կարդում եւ ինքը պահանջված գրող էր, գուցե մի քիչ այն ժամանակ երբ որ գրում էր, բաներ կար, որ անհասկանալի կարող էին թվալ, հա։ Ինչու այսօր արդյական նրա հրաապարակա խոսությունը։ Նախ շնորհակալություն հravirելու համար, եւ շնորհակալություն հատկապես այս գրքի հրատարակման համար, ուրեմն հատուկ հաղորդում նվիրելու համար։ Իմո կասեմ ինչու է արդյական, որովհետեւ Տիգրանի ը գրածները, վերլուծությունները երկու տարբեր արժեք ունեն։ Առաջինը, որ մանավանդ քաղաքագիտական, ասենք հիմնարար վերլուծությունները կամ հետազոտությունները, դրանք ժամանակի տարածությունից դուրս են, եթե ցանկալի ասենք, եւ mm -hmm. դրանք այնպիսի բանաձևային բանաձևումներ են քաղաքագիտական, ուրեմն մտքի արտահայտություններ են որոնք արդիական կարող են լինել ցանկացած ժամանակ ցանկացած իրադրությունում եթե x-ը հին հա կամ պարամետրեր այդ անհայտները եթե կան իրար հետ հավակված ուրեմն արդյունքը մի տեսակ Եդ հավասարման արդյունքը դա է մի քանի ասենք տարբերակներ կամ սա է կամ սա կամ սա դրա համար արդիական է եւ երկրորդ արդիական է որովհետեւ նա դեր ասենք 20-25 տարի առաջ արված նույն մտածողության արդյունքում արված կանխատեսումները այն ժամանակ դեռ կանխատեսումներ էին եւ շատերի մեծ գուցե ուղակի կանխատեսումներ էին, որոնք դélավ այդպես չի կարող լինել, մենք դրանց ենք հասնի եւ այլն։ Եվ այսօր շատ-շատ բաներ, որ ինքը այդ այն ժամանակ գրել էր, այսօր մեր իրականությունն է։ Արամ Աբրամյանը, ես պարոն Աբրամյանին համարում եմ հայ հայր եկեղեցի պաթրիարք գրում է հետեւյալ ուզում եմ մեջբերել։ Տիգրան Հայրապետյանը չեր գրում այն, ինչ կարող էր դուր գալ ընթերցողին։ Նա գրում էր այն, ինչ իսկապես մտածում էր։ Ճիշտ է աս։ Իհարկե։ Այդպես է։ Այո։ Անթակ արակը։ Այսինքն անթակը, այսինքն երբեմն նույնիսկ գիտեր, որ դա իր դեմ է դուրս գալու, որ իր մեղադրելու են իրեն։ Ոչ միゃ մեղադրելու են, ինքը միշտ լավ խմբագրական ունի որ գոճում է եթե մոմը սեղանիտակ չես փահում։ Այսինքն, եթե եթե լույս կա, եթե միտք ունես, եթե մոմը սեղանիտակ չես փահում, ուրեմն կամ դավաճան ես, կամ սիոնիստ ես, կամ չգիտեմ ինչ ես, կամ որևէ բան, թե ինչու՞ չես մոմը փահում։ Այսինքն, ինչու ես այդպես խոսում, պիտի դուր գաս, պետք է ես անես, ոնց որ աշխարհն է, պետք է ինձ նման ուտեսքն ես կնես եւ այլն, ինչու ես դեմ դուրս գալիս, ոնց որ այդ մեր ընտանուր հոսանքին։ Գիտեք, ես եթե հիշում եմ այդ 90-ականների մամուլը եւ այդ ցանրակշիռ հոդվածները, Տիգրան Հայրապետյանը այո, իհարկե, վարդ դեմքերից էր, բայց միակը չէր։ Տեղ կային շատ լավ հզոր դեմքեր, որոնց համար մենք գնում ենք թերթեին գնում։ Հիմա իրավիճակը լրիվ ուրիշ է։ Հիմա մեր մամուլում այսպիսի բաներ շատ քիչ կան, շատ շատ մեր բաներ բավականին իջավ, ինչ ինչու այսպես։ Ինչու հասանք այս օրվան։ Օ, դրա համար շատ պատճառներ կան առաջին հերթին որ 90-ականների սկզբին ղախ Տիգրանը ինքը երկընքից իջած աստղ չէր, չէ ինքը որոշակի միջավայրի արդյունք էր եւ ձևավորված եւ ինքն էլ իր հերթին ձևավորել էր որոշակի միջավայր։ Այդ միջավայրը շատ կարեւոր է եւ իր շուրջը իր հետ իր կողքին աշխատում էր մի թիմ, որը եւ սովորում էր եւ տալիս էր եւ առնում էր իրանի իրարից սովորում են եւ դրա համար կարաց երկրորդ սերունդը ձևավորվեց լարագրողների։ Դա մեկ, որը հետո շաունակություն ճունեցավ եւ երկրորդը որովհետեւ մեր լրագրողական ա, լրագրողական, ինչպես ասեմ, համայնքի մեջը կոտրվեց 99 թվականից հետո 98, 99 եւ հենց կարծում եմ նաեւ Տիգրանի ողբերգական մահվան պել որոշ առումով կոտրվեց։ Ես հիշում եմ իր թաղմանօր ընկերներից մեկը լրագրող ասաց սրանով ոնց որ մեր բերանն էլ փاگեցին։ ես այդ նախադասությունը երբեք երբեք չեմ մոռացել։ Իմա դედა ճիշտ է, թե ցխալ է, բայց 99-ից 200 չէ, մեր երկրում փոփոխություններ տեղի ունեցան եւ խոսքի ազատության հետ կապված եւ ընդհանրապես մեր քաղաքական համակարգի հետ կապված որոնք բերեցին եւ մտքի ահգատացման եւ լրագրողական աշխատանքի ազատությունների սահմանափակման, իսկ կարող եմ վստահ հասել, որ այդպես է եւ արդյունքում այսօր կա այնինչ ունենք։ Բացի դրանից կա եւս երրորդ գույցը եւ սուբյեկտիվ, գույցը եւ օբյեկտիվ, այսինքն առարկայական պատճառ, դա մեր քրթական համակարգի եւ համալսարանական կրթության դերացումներն են, որը եւ երկու պատճառն էլ կան եւ օբյեկտիվ, եւ սուբյեկտիվ։ Այդ դուք աշխատել եք Նիկոլ Փաշինյանի հետ։ Գրում եիք, Եշդավ, հիշում եմ ձեր հոդվածները հայկական ժամանակում, հետո որոշ կարճ ժամանակ նաեւ նրա թիմի 안տամեիք։ Անիկոլ Փաշինյանին ինչպես դուք գիտեք, դուք ճանաչում եք Նիկոլ Փաշինյանին։ Կարող ենք ասել, որ դուք ճանաչում եք Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, երբևէ որևէ մեկը չի կարող որևէ մեկին ամասին ասել, որ ինքը ճանաչում է։ Ես կարող եմ ասել, որ ճանաչում եմ այնքանով, որքանով նրան ճանաչում եմ 1996 թվականից։ 96-ից։ Այո, 96, 97 այդ ժամանակ էր որ արդեն որ Նիկոլ Փաշինյանը եկավ հրաπαрақ որպես լրագրող, չէ արդեն որ կայած, կայաց կայացած լրագրող եւ սկսեց գործունեությունը ես այդ ժամանակվանից իրեն գիտեմ եւ իր հետ այո աշխատել եմ Կ կարող եմ ասել ես ճանաչում եմ այնքանով որքանով որ, որ ինքս եմ գտնում որ ինքը ճանաչելի է եւ ինքը թույլ է տալիս որ իրեն ճանաչեն նա ը մադեկվատ է իրականանը այո ընդ ընտպավորությունը կա որ ինքը ընդհանրապես adekvat չի արձագանքում եւ նաեւ համաձայն է կը տեսակի դիտ։ Ոչ, համաձայն չեմ։ Համաձայն չեմ։ Պարզապես պետք է հասկանալ, թե Նիկոլ Փաշինյանը, այսինքն Նիկոլ Փաշինյանի գործողությունները, խոսքը եւ adekvatությունը ինչ աշխարհ քաղաքական եւ ինչ հայացակարգի մեջ է տեղավորում։ Այդտեղ որ պետք է, այո, իր աշխարհ ֆիլիսոփայության իր հավատի նաև իր ընդհանրապես իր կառուցած մտավոր աշխարի մեջ ինքը շատ adekvat է։ Պարզապես պետք է ճանաչել եւ հասկանալ իր մտածողությունը եւ իր մտածողության մեջ ինքը ուր է գնում։ Դուք համարում եք, որ նա այս աղետի պատասխանատուն է, այն ինչ որ մեզ հետ տեղی ունեցավ 44 օրյա պատերազմ, դրան partություն եւ շարունակվող սողացող պատերազմ, որը արդեն մոտենում է Ավելու, ավելի ավելի մոտ մտել է Հայաստանի Հանրապետության տարածք։ Դժվար հարց եք տալիս, այնչափով, ինչ չափով մեծավոր կարող եմ ես իրեն ճանաչել, ինքը արդեն իրեն մեծավոր ճանաչել է այդ չափով։ Գուցե մի քիչ շատ, գուցե մի քիչ ավել կարող ենք քննարկել, բայց 100%-ով աղետի պատճառ ոչ երբեք։ Եվ դա մեր ցավոք սրտի մեր քաղաքական այսօրվա էլիտայի եւ հասարակական եւ քաղաքացիական հասարակության եւ նաեւ անդիմության մեծագույն թեսխալն է, թե դիտավոր սխալն է, թե ակամա սխալն է, որ մեរոնք շատ կենտրոնացած են հայաստանի վրա եւ հայկական ිරողությունների հիմքում փնտրում են միայն հայկական գործոններ եւ հայկական պատճառներ։ Ասենք օրինակի համար, չէ՞ ամենաթարմ եը ուրեմն տեղեկությունը, որ մենք ունենք, որ շատ կարևոր եւ կարող է ողբերգական լինել մեզ համար, դա այդ զենքերի խնդիրն է, չէ՞, ինչու մենք այսօր զենք գումարը տվել ենք, զենք չենք ստանում։ Ինչո՞ւ են գնի ժամանակ Հայաստանը։ Ահա, ինդիմությունն ասում եմ, ի՞նչ է եղա, որ մենք 20 տարի սա։ Ուրեմն Նիկոլ Ղեաղոր։ Այսինքն, չգիտեմ, Ուկրաինայում ռումբե պայթում Նիկոլ Ղեաղոր եւ այսինքն՝ մեរոնք չեն դիտարկում Հայաստանը եւ ես սա միշտ եմ ասում, տարիներով ասում եմ, մեរոնք չ ընդհանրապես աշխարի մեջ աշխարի մաս եւ մասնավորապես տարածաշրջանի մաս ոնց որ մի տեսակ տպավորություն ունի որ Հայաստանը լուսնի վրա է առանձին մի պետություն է այդտեղ ինչ որ կատարվում է կամ իր պատճառով է կամ իր շնորհիվ Հայաստանի է կամ Հայաստանի պատճառով այդպիսի մի բանկ դա մարդկանց էլ է հատուկ անհատների հատուկ այն չէ մարդիկ որոնց որոնց համար ինչ -որ կատարվում է կամ իրեն շնորհիվ է կամ իրեն պատճառով ուրեմն դա ինչ որ եսակենտրոնական ը վերաբերմունք է որը եթե բար ավելի բարձր մասշտաբով հասարակության մասշտաբով դնում ես անհատներից հասարակության նույն ձևով աշխատում է եւ գործում է իսկ դիտ նույն օրենքը կամ նույն վերաբերմունքը տեղի ունի եւ ես շատ կխնդրեմ որ մարդիկ հասկանան որ մենք աշխարի մաս ենք աշխարը այսօր այն չէ ինչ 5 տարի առաջ և անջի 10 տարի, 20 տարի, 30 տարի աշխարհը 90 թվականից հետո կամ, այսպես ասենք, Բերլինյան պատի փլուզումից հետո աշխարհն անցել է մի ուրիշ դինամիկայի մեջ, եւ այս վերջին 6 ամիս հետո բոլորովին ուրիշ դինամիկայի մեջ է։ Եվ ուրեմն պետք է մենք հասկանանք, որ բաներ կան, որոնք արտաքին խնդիրների հետ են ապած, միայն ներքին խնդիրների եւ մեր մարդկանց հետ կապված չէ։ Այո, դուք ըստ էության ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը աղետի միակ պատճառը չէ, ճիշտ եմ հասկանում։ Ես չեմ գտնում, որ նա աղետի պատճառը է։ Միակ բանը, որ կարող եմ ասել, եւ դա էլ գուցե թե իր առարկայական պատճառն ունի, որ այո, պատերազմը կարելի էր Երևի թե կանխել, չկանխվեց, բայց ես հասկանում եմ, որ եթե այն ժամանակ իրոք ասvæ էր, որ գիտեք, մենք էս-էս-էս բաները պետք է ষ্টորագրենք եը, ուրեմն դա մեր նորից տեղափոխելու էր 97։ ដավաճանի պիտակ։ Բական եւ 97 թվականում, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը չստորագրեց եւ հրաժարական տվեց, չէ հանձնելով մյուս թևին, ուրեմն այստեղ կարծում եմ, որ նույն բաններ լինելու եւ գուցե եւ նա Էլի Պատերազմիները առանց նի գոլի։ Չգիտեմ, չեմ կարող, ես գուշակ չեմ եւ ինքս չեմ համարում ինձ քաղաքագետ կամ քաղաքական վելուցաբան, բայց որքանով հասկանում եմ Չգիտեմ, ես չգիտեմ մանրուկներին եւ նրբություններին չեմ դիապետում, կա տեղեկատվություն, որոնք ոչ ես, ոչ դուք, չէ, մենք հասարակմարտիկս չենք դիապետում եւ չգիտեմ, ինչքանով է դա կանխելի, ինչքանով ոչ։ Մի բան կարող եմ ասել, որ ես վստահ գիտեմ իմ բոլոր ծանոթ գոհեղաների ընկերների եւ դիվանագիտական աշխարհում աշխատածների մեջ եւ ոչ ոք դա չի կարող երկել, որ այս բոլոր տարիներին վերջին 20 տարիներին երբ հայաստանը գնում էր բանակցությունների ինչ որ մի փաթեթի շուրջ նախապես պայմանավորվում էին կետերի գնում էին, հասնում էին բանակցությունների, ադրբեջանը հենց այդ տեղում ասում էր, չես համաձայն չէ։ Հա, ամեն անգամ ինքը գալիս էր մի նոր ավելություն։ Այսինքն ադրբեջանի կողմից այդ սաբոտաժը միշտ եղել է, դա նոր բան չի։ Դա էլ պետք է հաշվի առնել։ Այսինքն հնարավոր է որ այս անգամ էլ եթե, ասենք Նիկոլ Փաշինյանի թիմը մտածում էր որ գնանք խաղաղության կամ գնանք, օքեյ, ինչ որ բան ստորագրելու, հնարավոր է որ նա գնա նույնիսկ ամենածանր ստորագրությունը։ Ադրբեջանը, Ադրբեջանը կգար կասեր երևի հիմա այլ Զանգեյզուր, չի գիտեմ, այլ Սևանի ավազան։ Այս բասար գեչարը տվեք այն անգլավը չենք կարող աս։ Իսկ ես չեմ կարող 100% անոց վստահ այդ մասին արտահայտվել, այդքան վստա։ Ես չգիտեմ մարդիկ ո՞նց են այդքան վստա այդ բաների մասին, ուրեմն անկեղծ չեն, անկեղծ չեն։ Հանրության մեջ նաև կա տեսակետ, որ Նիկոլ Փաշինյանը այսօր մեր բախտը չի ծերել, որ այս ճակատագրական օրերին հենց Նիկոլ Փաշինյանն է Հայաստանի ղեկավար։ Որ օրինակ եթե լիներ մի ավելի մտածող, ավելի հանդիստ, ավելի համդարտ, դա ավելի լավ կլիներ Հայաստանի համար, ինչպես եք դուք մտածում։ Ես դրա շուրջ չեմ կարող մտածել, որովհետև դա այն երազների, երան, երանիների կամ, չգիտեմ, բավորների թվին է պատկանում և ցույց տվեք որևէ մեկին այդտիսին որ կարող է այս անտանելի պայմաններում ավելի լավ բան իրանի կարող է կարող է բայց մենք գիտենք իրեն մարտիկ տեխնացուներ կան չէ որոնք հավակնում են ինչ որ պաշտոնների եւ որոնք բացահայտվում են այդ պաշտոնները վարելու ըntածկուն գործի մեջ կամ բացահայտվում են թերացումներով կամ բացահայտվում են աճելով իրենք սովորում են իրենք թրծվում են չէ այսինքն փողպատը ինչպես է կոփվում կոփում է այդ պայքարի մեջ, կրակի մեջ։ Ուրեմն մենք այսօր չենք կարող ասել, այ որ իր տեղը նա լիներ, ավելի լավ կաներ, չենք կարող ասել դա, չենք կարող։ Հիմա մենք ունենք այս իրավիճակը, ունենք այս իշխանությունը, ինչ ինչ պետք է անենք մենք այս կետում։ Մենք բոլորս ընդունում ենք, որ Հայաստանն ու Արցախը միգիտում ենք որ եթե օրհը չէ, ապա շատ մոտ է այդ օրհassin, շատ ցանը վիճակում ենք, երբ որ արդեն պատերազմը մտել է Հայաստանի հանրապետության տարածք։ 3 տարի առաջ Խուր Արաքսյան Հայաստան երազողների թիվը շատ մեծ էր, այսօր Ադրբեջանը մտնում է իրականացնում է, այո։ Ինչ եք մտածում։ Գիտեք ինչ, հետեվալ մի քիչ չի գուցե կթվա ավելի խոհական պատասխանտամ։ Ցանկացած օր հասական պա ինքը ինք, իր մեջ ունի մեծ վտանգներ, բայց իր մեջ ունի նաև ཐակնված հնարավորություններ։ Կարծեմ པարույր սևակը չի ունի այդ կարիքից այդ մի բանաստեղծություն կա, որը իմաստություն է, դա հին իմաստություն է, որ կարիքի ծնվում է հançարը և մարդկության պատմությունը ցույց է տալիս, որ մարդկանց բոլոր հայտնագործությունները կատարվել են այս ժամանակ, երբ որ այդ մարդը անհատը կամ հասարակությունը շատ աներանելի վիճակի մեջ է եղել, ինչ որ բան է ողորմենել, որ որbizի դա որbizի դուրս կա, այսինքն դա ինքնապաշտպանական, սովորական, բնական բնազդի դրսևորում է այստեղ ուրիշ մի գործոնական կա, արդյոք եւ դա Տիգրանը շատ է ուրեմն այդ մասին խոսում է իր քաղաքագիտական եւ փոհապիլիսոփական վերլուծություններում արդյոք մեր ժողովուրդը ունի այդ ներուժը բավականաչափ այդ ներքին էներգիան որը զի կարողանա դեմադրողականություն ոչ միայն ցույց տալ օրհասականային այլև ելկ գտնել դուրս գալ թե եթե ճունի նշանակում է ինքը դատապարտված ժողովուրդ է եւ պիտի գնա հագիստփառավոր պատմության դիրքը ուրեմն ես չեմ ուզում հավատալ որ այսինքն Տիգրանն էլ չէր հավատում ինք խոագիծ ցույց էր տալի որ կան ճանապարներ մեկը դա է մյուսը դա եթե չեք ուզում ձեր մեջ ճիկ չեք գտնում չկա այդ կրակը մարել է այդ ժողովրդի կրակը ուրեմն ժողովուրդը կամ պետք է այդպես մնա ինչ որ էթնիկ ծրագırmասնության դերում որևէ պետական ազգի մեջ կամ իր մեջ պիտի ճիկ գտնել նոր этնոգենեզի նոր լույսումների եւ դուրս գա այս ուրեմն թնջուկից։ Ես որպես պատմաբան կարող եմ ուրիշ բան ավելացնել։ Հայաստանը աշխարհ քաղաքական եւ տարածաշրջանային ասիր այս իրավիճակում է Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքներից սկսած։ Եվ դրանից այդ երրորդ մեթվակցինց առաջ երրորդ դարից հետո բան չփոխվի։ ոչ մի բան չի փոխվի։ Այսինքն փոխվել են դերակատարները, գուցե սահմանները, գուցե այդ մեծ գերտերությունների բախումների առանց առանցքը չի փոխվել, բախումների բաներն են փոխվել։ Բայց արևմուտքի, արևելքի կամ հյուսիսի հարավի կամ, չգիտեմ, տարբեր երկու տարբեր ուժային կենտրոնների, հա, բախման ա, այդ հողն է Հայաստանը, կամ եղել է բանակցությունների վայր, կամ եղել է կրվախնձոր, կամ եղել է երկու բանակների ռազմական վայր, բայց Եղել են վիճակներ, երբ օգտվելով արիթից, երբ որ երկուսն էլ ցուլացած են եղել կամ մեկը ցուլացած է եղել, մեկը զբաղված եղել, է եղել, Հայաստանը կարողացել է անկախություն ձեռք բերել։ Որը որ մեր ֆակտից առաջ երկրորդ, դա երրորդ դարում էր, երկրորդ դարում էր, առաջին դարում էր այդ Տիգրանի Տիգրանի Երևույթի ինչպես էր, հենց այդ դրա արդյունքում էր։ Ուղղակի հետո չեն կարողացել 빠հել, որովհետև հզորացել են եղել։ Ուրեմն մենք չպետք է հույս դնենք նրան, որ մենք սпасենք մինչև նորից ցուլանան ģերտերությունները եւ դա էլ Տիգրանը այդ միտքն է ունի։ Իր տեսլականն է քաղաքական։ Այսինքն մենք լավ, ինչքան սпасենք, որ Ռուսաստանում հեղապողությունն ունենի կամ չգիտեմ հեղաշրջում Ռուսաստանը գնա տարածաշրջանից, մենք անկախություն ձեռք բերենք։ Մոտարապես Ռաֆայել Իշխանյանի երրորդ ուժի բացառման օրենքը, եթե դու պետք չպետք է հույսը դնես որևէ պետության վրա։ Ոչի, ջե, միայն դա չէ։ Տիգրանի ասածը հետև պետք է քեզ մեջ գտնես այդ տեսլականը եւ հնարավորությունը փոխելու տարածաշրջանի բաները դասավորություն աշխարհակաղակական եւ պիտի դուրս գասեթ աշխարհակաղակական դիրքից եւ ինքը դա առաջարկում է միջին արևելյան ընդհանուր տուն այդ ընդհանուր կոնցեպցիայի ընդհանուր ուրեմն հայացակարգի հայացակարգով միայն այդ պիսով ասում եք կարող ենք մենք դուրս կալ երկու ուրեմն բաների բախումից մեծ աշխարհ քաղաքական ուժային բախումից դրան ավելացած Տիգրան ասում էր նաև որ այս պահին də 20 տարի առաջ էր ասում հիմա դա փաստակ երևում է ասում էր գծվում է պատերազմի եւ քաղաք քաղաքական պատերազմի եւ քաղաղության սահմանն է գծվում տեսեք որտեղով է այդ սահմանը գծվում եւ դու, դու, որ դուք որտեղ էք սահմանի պատերազմի գոտում եք հայտնվելու թե քաղաղության գոտում եք հայտնվելու մենք այսօր ցավոք մեր աշխարհ քաղաքական ընտրությունների պատճառով եւ մեր անգործության պատճառով, հա քաղաքական դիվանագիտական անգործության պատճառ։ Գրավորականության, չասեմ անգործության չմեղադրեմ ոչ մեկին։ Մենք գրավորական քաղաքականություն ենք ունել։ Դրա պատճառով մենք այսօր ապերազմի գոտում ենք հայտնվել։ Հիմա մեր ջանքը պետք է լինի ամեն կերպ դուրս գալ այդ ապերազմի գոտուց, votes դնել դեպի քաղաղության գոտի։ Նիկոլ Փաշինյանը դա մտահոգիչ է ասում, որ քաղաղության, մեզ քաղաղության դարաշրջանը պետք է։ Իմ ասածը Միքո, այդ այդ քաղաղության մասին չէ։ Այո, ես հասկացա։ Իմ ասած աշխարհ աշխարհ քաղաքական բևերների որտեղ են քեզ թողել կամ դու որտեղ ես հայտնվել քո ընտրության պատճառով։ Այո, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մենք պետք է ստերության, ինչ ասում ասում, մենք պետք է բավարարվենք 29.800 կիլոմետրով, չգիտեմ կկարողանան դա, թե ոչ, հուսամ կկարողանան, գոնե դա կկարողանան եւ փորձենք հաղություն գտնել ադրբեջանի եւ ตุրքիայի հետ նրանք հնդատողներն ասում են, տեսեք, ադրբեջանը ու ตุրքիան մեզում են միչե վերջ խեղտել։ Ինչ անել այս պայմաններում։ Ես ձեր հարցին կպատասխանեմ Տիգրան Հայrapեդյանի, ուրեմն։ Ես չնայեմ դա, որովհետեւ դիրքը ներկայացնելը ես մի բան ասում եմ, ես չներկայացեցի, որ դուք Տիգրան Հայrapեդյանի ո՞ն եք։ Եղել եմ։ Եղել եք, այո։ Եղել եք դիանալ վտտի դիշաննակ եք ընտրել։ Բայց ինչ կապ ունի։ Չէ, որտեղ դուք անտարբերում եք Տիգրանի մասին, որն է։ Այո, որտեղ մենք դերգրքի համար ենք Չէ, դե համար են, ոսո՞ւմ ես նայեց դուք Տիրանի շփմոտիքից եք ճանաչել։ Շփմոտիքից, այո, որովհետև հիմա դա էլ կասեմ, եթե ժամանակ ունենք, նախ ես ինչու ասեցի դրանով, որտեղ մենք այսօր հանդիպել ենք գրքի հրատարակության եւ շնորհանդեսի հետ կապված եթե մենք կարող ենք ուրիշ ա, այլ առիթով հանդիպում ունենալ ես ինքս կպատասխանեմ հենց mm -hmm. իմ տեսակետները կամ նույնիսկ այն տեսակետները որ հիմնված են նաեւ Տիգրանի հետ ուրեմն ըն, աշխատելու ընթացքում իմ ձեռքբերած գիտելիքների վրա ես ինձ համարում եմ Տիգրանի առաջին աշակերտը այդպես ոչ մի անգին է որովհետեւ կինը ասել է շատ նեղ բան է մեր հարաբերությունները շատ ավելին էին քան ասենք գնոճ եւ ամուսնու հարաբերությունները մենք գործընկերներ ենք մենք ընկերներ ենք մարտական ընկերներ ենք գաղափարական ընկերներ ենք եւ ես իր աշակերտներից գտնում եմ որովհետեւ ինքը ինձ ասում էր որ ինձ ասում էր բայց չէր գրում կամ գրում էր ուրիշ կերպով կամ վելույծություններ էր անում ինձ մոտ, որը չէր գրում, որտեվ ասում էր, չեմ կարող ես գրել, անհնար է գրել։ Հիմա ես պատասխանում եմ այդ հարցին։ Անթանրապես ամբողջ Տիգրանի հայաստանի գացության եւ ապագայի վերաբերյալ վելույծություններում կա հետեւյալ միտքը, որ անցնում է այդ կարմիր թելի պես, որ ապագայում սпасվում են աշխարհքաղաքական հաս կայական օփոխություններ, հսկայական տեխտոնական բախումներ եւ տեղաշարժեր, ցնցումներ, որով հետ եւ երրորդ աշխարհամարտից հասպասվում, նա ամեն օր դա էր ասում, երրորդ աշխարհամարտից որի ժամանակ նոր աշխարակարգի հաստատելու ըստ դիրքի վերնագիրներ եք խորագիրներ եք դադրել երրորդ աշխարհամարտի մատույցներին որովհետեւ դա իր հոդվածներից մեկի վերնագիրն է, որին գրել 92 թվականին 92-ին 33 30 տարի առաջ այո դա հենց իր իր հոդվածներից մեկի վերնագիրն է հորդանշական է եւ ինքը ասում է հետեւյալը մենք չպետք է պիոների նման առաջնդենթվենք որպես նասիդիենի չէ ոնց ինքը ասում մենք ազատ բանի առաջամարտիկպես գծվենք այդ թոհու բոհի մեջ եւ այլն եւ վատնենք մեր ներուժը մեր բանակը մեր մեր, մեր, մեր մեր մենք փոքրենք քիչենք քանակը փոքր չենք ես չեմ սիրում այդ բառը քանակապես երկիրը փոքրիկ է եւ մենք այո, 3 միլիոն ենք։ Ոչ թե որ մենք փոքր ենք, որտեվ խեղճ ենք, այլ որտեվ մենք կպոկրատիվ։ Այսինքն ֆիզիկական խնդիր կա այստեղ եւ ինքը ասում է՝ մենք այս ցնցումների ընթացքում պետք է փորձենք առավելագույնս պահպանել մեր ներուժը։ Չվատնենք մեր ներուժը, չգնանք ուրիշի շահերի համար զոհվենք, կոտորվենք, էսանենք, պիտի հաստանանք որտեղ են մեր շահերը, պիտի հաստանանք որ մեզ ասում են գnais ara, դա ինձ համար է, մեզ օգուտ բերում է, թե դա ուրիշի, ձե մեր ձեռքով ուրիշի համար շահագանակները կրակի ցանել է, ինքան ընդհանթա դգրում է։ Ես ասում եմ, սա եթե մենք դա այդպես այդ խոհեմությունից դերսեվորենք եւ վատագույնի եւ վատի միջև ընտրության ինքննախ ասում եմ, Աստված չանի հաստենք վատի եւ <Dodun> ատագույնի միջև ընտրության բայց ասեմ կարծում եմ որ կհասնենք, եթե եթե տեսնում են որ այսպես են գնում։ Գույսե վատը վատ ընտրելով կարողանանք փորձենք պահպանել արավելագույն ներուժը։ <laughs> Դե հիմա դրադակնա ինչ էր հասկանում։ Կարթացեք։ Եվ ուրեմն կկտեսնեք։ Չգիտեմ, պատասխանեցի ձեր հարցին թե ո՞չ։ Էլի կլինեն հաթորներ։ Այո։ Սա երկրորդ հաթորն է, առաջինը լույս տեսավ մարտի 18-ին իր ծննդյան օրը այս տարվա այս այերկրորդ հատոնը, երրորդը հույս ունեմ, որ կկարողանանք լույս ընծայել հաջորդ իր ծննդյան օրը, որտեղ ավանդականորեն մենք նշում ենք ամեն տարի վերջին արդեն այսքան տարիներ ընթացքում ենք ամեն տարի նշում ենք եւ ինչ են, որ միջոց առումանում ենք։ եւ երրորդ հատորը, որը նվիրված կլինի, որտեղ որ, որ, հավաքված են Հայաստանի եւ Արցախին վերաբերող բոլոր իր հոտվածները եւ ելույցությունները։ Եվ չորրորդ հատորը կլինի մեկ ի որտեղ իր խմբագրականներն են, իր հartzazrույցները եւ իր փոքրիկ պատմovacները։ Մի պատմovacներ է գրել։ Մի փոքրի հատ ունի, այո, որ շատ մի երկուսը, որ շատ ոնց են ասում, մարգարեական են, չեմ սիրում ես այդ բառը իր անվան համար օգտագործել, որովհետեւ ինքը պրոֆեսիոնալ խաղակագետ էր։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիկ Մեդիա։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում էին Ազենի Ղարիբյանի հետ արվեստաբան հրաապարակա խոս շարունակել հետեւել Ալիկ Մեդիային։